ինչ է արել եւ ինչ է անում գործող իշխանությունը, որ այսքան մարդկանց զայրույթն է առաջացել, որ չեն ուզում, որ այլևս իրենք գործեն, իրենք լինեն իշխանության։ Այս ամբողջ հարցը նրանում է, որ գործող իշխանությունը ոչ մի բան չի անում։ Բացարձակ։ Մենք իրանց գալուց հետո միշտ այսօր նույն բանն ենք լսում՝ մարդկանց բաժանել սև ու սպիտակների, մարդկանց միմյանցից հեռացնել, բաժանել ուղղակի դու ես ես, դու են ես, դու նախկին ես, դու ներկա ես, բայց այս շարժումը ինքը իրանով հենց ապացույցա մի բանի, հենց նույն եկեղեցի։ Ինչ անում, ինքը հային միավորում է։ Մենք մի ազգ ենք, մենք չունենք սև ու սպիտակներ, մեզ ուղղակի կարացել են բաժանեն, մեզ ուղղակի փորձել են բաժանեն, բայց չի ստացվել։ Մեր պատմությունով մենք այնքան մոտ ենք եղել եկեղեցուն, որ միշտ էլ այս էս պահերին եկեղեցին է մեզ միշտ առաջնորդել։ Այսօր էլ այդ նույն օրերից մեկն է, երբ որ նույն մեր առաքելական եկեղեցին հային համախմբում է ու ուզում է ասի, որ չկան սև ու սպիտակներ, չկան հայրենասերներ ու չկան մարդիկ, ում համար միևնույն է այս ամեն ինչը, չկա տեսվա։ Մագրած էլ Փազանն է ասում, երագույնը եկել է համ։ Այո, չարին ու բա ո՞նց, ինչի մասին է ախկելույ է, բայց դրա մեջ մեզանից յուրաքանչյուրը իրա լուման պետք է ներդնի, իսկ այսօր կոնկրետ այս գործողության մեջ բոլորս պետք է լինենք, սա հայի համախմբման օրն է, սա ոչ թե ինչ-որ արշավա եսիմ ինչի դեմ, սա ուղակի հայի, իմ ու քո միասնության օրն է։ Երբ որ մենք դադարենք մեկս մյուսի մեջ թշտամանք տեսնել, թշտամի տեսնել, պետք է պայքարել ու հաստել նրան, որ այս նվաստացած, այս խայտառակ վիճակից դուրս գան։ Դա կարող է լինի մի տարի հետո, երկու տարի հետո, բայց դա լինելու է։ Մեր պատմությունն է դա մեզ ցույց տվել։ Մենք սենց օրեր էլի ենք ունեցել։ Գեցե Հայաստանը։ Շնորհակալություն։